Шато вилиця море, шато вилиця жваре, шато мусну. Ես մեր գորգով սիկնավ երիվիտ է, մի կեջ կարում անան, բայց սկում եմ, որ դա էլ չի պերգում։ Բողերիս համար շիչ կան գրում է, այկան տեղը երևում է, որտև մի քան ամսից ինքը պտի վերադառնալ բանակից։ Դեռ հիմա հաշում ենք, որ դա բանակում է, ծառայության մեջ է, բայց ուն բանին արդեն կլրանա իրա ծառայությունը։ Ուվարի 21-ին, դա պիտի 22-ին արդեն տուղա։ Եվ մեզ մեղավորածը շնորհի ասքավություն, եվս թողություն հանցանատ։ Եվ եվս խաղողությանը ստեր աղաչեսցուկ, վասն վանգությալ հոգվոցն աղաչեսցուկ ստրկիչն մեր Քրիստոս, ձեզ նոսան դարդասն դասես է, ես մեզ կեցուց է շնորհի ողորմության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր կեցո և ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Ընկերասեր է, որ նա շատ պարտու իր խոսքի տերն է, և իհարկե գիտեին բոլորս, բայց ինձ ասում են, դուք պատկերացնում եք, որ նա պիտի այդպիսի, կարող այդպիսի բան անել։ Ինչ ասեմ, ինձ թվում է, որ այդ նրանք պայթացնելը մնացել էր 41-ից 45 թվականներին, և դրանից հետո այդպիսի բան ոչ լսել էինք, ոչ պատկերացնում էին, որ 21-րդ դարում զինվորը պիտի դռնակ պայթեցնի, որ և գերի չհանձնվի, և հետը թշնամուն տանի, չեմ պատկերացնել, ինչ ասեմ, երբ առաջ անգամ հնչեց Ուլֆանյանի համար ասեցին, որ և ցույց տվեցի նկար, այդ դեռ Ռոբերտից մեկ լուր չունեինք, և այդ բոլոր հավանդած նստած էին, նայում էին, ասեցի, ես ինչ էր ասկվալիք, ես ինչ գեղեցիկ, ես ինչ, և որ ինչ կամքի ուժ, որ նա այդ իր տարիքում այդպեսի քայլ է, հերոս է, և հստո իմացա հանկարծ, որ ինձ հոգնիքն է, ինձ իհարկե չէի պատկերացնում, որ այդպեսի բան կարող է լինել։ Դժվարն է նա, որ ինքը մեր կողքը չի, որ մեր կողքը նա շատ լավ, շատ լավ կներում ենք մեզ, ինքը կաչկա, բայց մենք մեզ պարտ ենք զգում, մեզ շատ կուզենք, որ ինքը մեր կողքը լինի։ Ռոբերտի ասակակիցն է, Ռոբերտի իմ դասընկերն է, այժմ մեր դասընկերներից ծառայում են ևս 14-ը, Կարեն և Արամը մեհապում են, Գևորգը տանկից դեպի զրյուն, Արմանը կուպատկում, Տիգրանը Սիսյանում են, Էդգարը Հադրութում, Ալբերտը Ջրականում, ու բոլորս ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Բոլորս միասին ծառայում ենք նաև մեր հերոս ընկերոջ Ռոբերտ Աբաջանի փոխարեն։ Հայրենասիրության դասերը դպրոցում լավ ենք յուրացրել, մեր պատանի, ոգեշնչել ենք 1990-ական թվականներին ծովված մեր դպրոցի շրջանավարտներ Կարեն Դալակյանի և Արթուր Ալեքսանյանի, Ռոբերտն էր նրանց միացավը։ Ես Հայաստանի Հանրապետության և Արցախի սահմանի ծառայող Ռոբերտի 15 ընկերների անուններից խոսք եմ տալիս։ Անհրաժեշտության դեպքում մենք կհայտնվենք ամենավտանգավոր տեղամասերում, հակառակորդի դիկնքում, պաշտպանելու հողը հայրենի։ Զինվորը խոսել չի սիրում, զինվորը գործում է։ Լուրը անշուշտ մենք կլուծենք մեր հերոս ընկերոջ Ռոբերտ Աբաջան, Թոմ Աֆանգուրի, Վասն Հայրենյաց, Իսարսափ Թշնամուր։